այլ ակցիաների պարագայում։ Տյուրմա, տյուրմա, ժողովուրդ, տյուրմա է, տյուրմա, տյուրմա է սա մզակը, ռուսականություն մզակ խոսում։ Մեր մարդու իրավունքների պաշտպանը, մզակ ռուսականություն խոսում։ Հասանի մարդու իրավունքների պաշտպանը, Գեղամ, նղանում է, Գեղամ, զգանում ես, ընկեր Ստեփանյան, նղանում է։ Всё, всё, սպասում։ Ժողովուրդ, 5-10 րոպե ժամանակ եմ տամ։ Բերում եմ, բերում եմ, բերում եմ, բերում եմ։ Ոչ չունի անելու։ Ոստիկանություն։ Որ դարպասները փորձում են բացել, կոտրել, դա օրինական է, այդ գործողությունները։ Ինչն է օրինական։ Որ դարպասները ուզում եք բացեք։ Մեր սեփական դարպասը, էս իմ դարպասը սա։ Ուզում ես ավելի ճիշտ իմանաս։ Հիմա էսի ասма ուզում են փակեն։ Գիտես խի են ուզում փակեն։ Մարդիկ Արցախի ներկայացուցիչները նենց են վերլուծում, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը դեմ է Արցախի ներկայացուցիչությունը գործելուն, դրա համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը նկարեցեք ժողովուրդ։ Հա, բայց հայտարարել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Դրա համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը ուզում է փակի։ Հա, բայց հայտարարել է։ Բա ո՞նց է։ Գիտեք, այդպես չի, որտեղ 800 000 դոլարով զամոկ դրած է, դա կնա գալու փակի։ Կասեք Արցախով հասեց Ժողովուրդ, ժողովուրդ, Թող չհիշացնի։ Սա իսկութիւնը մնում է էշենքը Հայաստանի Հանրապետության կառավարությունը ուզում է կապել, բայց 100%-ով դա չի։ Ու տեղյակ եք քանա կարում ասեմ 100%-ով, որովհետև էս տվյալ շենքը 850 000 դոլարով զալոկ դրած է բանկումը։ Դա կնա ուզում կփակի։ Հասկանում եք, հասկանալ լուրջ սիտուացիա։ Արցախի ներկայացուցիչությունը, Արցախ կոմիտեն զալոկ ընտրա, զալոկ։ Պարոն Սարգսյան, լուրջ սիտուացիային այսպես եք վերաբերում, ձեր դռներն եք ջարդում։ Էս մեր բանը, նայ, տեսեք, Չենք ջարդում, չենք ջարդում, բացում ենք։ Լրագրողը ասում է ձեր դռները, էսպես եք բացում ձեր տան դռները։ Իմ տանս, իմ ոտներս կուտի մեկը իմ տանը դուռը վրա կփակի։ Այդպես եմ պատասխանում։ Դավայ չխուրդան։ Փակ են ձեր տան դռները արդեն 1 տարի։ Բայց հիմա փակ են։ Ինչի եք գնում բա։ Վերջի չասացիք Արցախով է հանձնել Ադրբեջանին։ Ժողովրդի կեսն ազդղա։ Ուզեք մին հարցի պատասխան։ Հարգելի հետևողներ, իրավիճակը շարունակում է լարված մնալ Արցախի ներկայացուցչության մոտ։ Նշենք, որ այստեղ կանգնած ոստիկանական ուժեր կան, թեև նրանք դեռևս հեռու են կանգնած, ամեն դեպքում ներկա են։ А, չէ, չէ, հանամա Բացել, կոտրել այն ոստիկանություն, սակայն այդ Շենքը շրջափակլան եք մինչև երկուսկա։ Սոլացեք մնա մինչև երկուսկա, ասում։ Ժողովրդին ասեմ, 2 օրը մի կամ ստեքինա։ 10 օրանը մինը կամ, 5 օրանը մինը կամ։ Մի հատ էլ նստած ստայլում եկալ։ Հարցանի։ Ես ում կարալ ես ստացալու։ Հարցանի։ Բայց եթե դուք կարողացել եք մտնել, դուրս գալ, ինչի՞ եք հիմա շրջափակում։ Միլիոն դրամ համար կացուց չեք տուալ։ Ա, եկեղեցան եք խոսում։ Սրբազանը, հուվեր կա, հուվեր իրա թալանածը, հուվեր տա, հուվեր իրա թալանածը պինի վեշտա, շատ ծունուն տա։ Ուզում եմ մեր մաչա լինի տղեկ, ուզում եմ ձեր մաչա լինի, ուզում եմ տղան լինի։ Ձեր մաչան իրավունք ունի լինի։ Մարդը փշման ա իրան արածել, հարցանի։ Ներեցեք, այսինքն Խոսում չի։ հանդիպում Ես եկել եմ իմ 100% չունիմ։ 100 միլիոն դրամս էլ քաղաքաշինությունն ա կուփ է տուալ։ 13 միլիոն դրամս էլ ձեր Վրթանես սրբազանն ա կուփ է տուալ։ Այս իմ գիտան։ Հա ձեր որտեղ 10 հատ դիմալը մեր եկեղեցի մարդիկ գցում չի։ Բա ինչի հաղորդում չեք տվել հանցագործության մասին։ Կարիմ չես ասի ոնց ալա։ Մեր հացը ծզնայ։ Ասում են մի քանի անգամ կարողացել եք ներս մտնել։ Հիմա ինչու եք այս եղանակով փորձում։ Ամեն օր գալիս եմ Արցախի ներկայացուցիչ։ Ամեն օր էլ ես հարցերով։ Բայց ինչու եք այսօր այսպես։ Փակա, փակա, դուռը փակա դրա համար։ Եկել եք միշտ բաց ա եղել, այսօր ինձ Հիմա խիա փակ, ժողովուրդը եկել են իրաց հարցերի պատասխանների հետևից։ Բա դուք դարպաս եք կոտրում, հարգելի։ Ոչ, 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 ոչ։